Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 2021-26 թվականների կառավարության ծրագրի 23 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցի առողջապահության հատվածը։ Գնահատելու արված աշխատանքները, ձեռք բերված արդյունքները, բարեփոխումների ընթացքը եւ վերահաստատելու առաջիկայում մեր անելիքների ուղղությունները։ Կառավարության քաղաքականությունն ուղղված է անհատի եւ հանրային առողջության պահպանմանն ու բարելավմանը, ապահովելով հասանելի արդիական որակյալ առողջապահական ծառայություններ մարդու ծնվելուց մինչև կյանքի վերջ։ Մեր նպատակն է, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պահպանի, ամրացնի իր առողջությունը, ֆիզիկապես եւ հոգեբանորեն կարողանա ամբողջությամբ իրացնել իր պոտենցիալը, կրթվել, արդյունք ստեղծել, կառուցել բարեկեցիկ կյանք, դիմակայել մարտահրավերներին եւ երջանիկ լինել։ Մենք առողջության պահպանման եւ առողջապահական համակարգի զարգացման ուղղող միջոցառումները դիտարկում ենք ոչ թե ծախս, այլ ներդրում մեր երկրի անվտանգության տնտեսության բարգավաճման եւ անկախ ինքնիշխան երկիր կառուցելու մեջ։ Իհարկե մենք քաջ գիտակցում ենք, որ վերջին տարիներին իրականացված բարեփոխումների արդյունքները տեսանելի կլինել տարիներ հետո։ Բայց ուրախ ենք, որ մեր երկրում գրանցված ծնելիության, մահացության եւ առողջական ցուցանիշները արդեն իսկ դրական տենդենսներ են գրանցում։ Եվ սոցիոլոգիական հարցումներով երևում, դիք տեսնում եւ արձանագրում են առողջապահության ոլորտի դրական տեղաշարժը, ինչը ամենակարևորն է մեր համար։ Ելույթս կկառուցեմ մեր խոսման 3 ուղղությունների հիման վրա. Հասանելի առողջապահություն մեր երկրի քաղաքացիների համար։ Սա նշանակում է վրահասատ հիվանդության բուժման համար պետական հոգացության մեծացում, թե ծառայությունների քանակի եւ թե շրջանակի մասով։ Եվ այսպես 2023 թվականին ավելացել են պետական պատվերի շրջանակներում հիվանդանոցային դժվարամատչելի բժշկական օգնության եւ սպասարկման ծավալներ 861845, ինչը 74981-ով ավել է 2022 թվականից եւ շուրջ 2.5 անգամ ավել է 2017 թվականից։ Ներդրվել է հերթագրման էլեկտրոնային միասնական ավտոմատ համակարգ, ապահովելու արդարություն եւ թափանցիկություն մեր քաղաքացիների համար։ Մատուցված ծառայությունների մեջ կարևոր են մեր երկրում հիվանդացության եւ մահացության հիմնական բեռ հանդիսացող 3 ուղղությունների մասով ավելացումները։ Իրականացվել է չարորակ նոյագոյացություններով պացիենտներին վիրահատական եւ ոչ վիրահատական քիմոթերապևտիկ ճառագայթային բուժման, բժշկական օգնության եւ սպասարկման շուրջ 50,000 ավել ծառայություն։ Դրանից հետո հարյուրավոր պացիենտների մոտ հայտնաբերված դրական թեստի արդյունքների հիման վրա շարունակվել է հետազոտություններ, բուժումներ եւ մենք ունենք դրական առողջական ելքեր։ Կրծքագեղձի քաղցկեղի կանխարգելման նպատակով սկրինինգի շրջանակում շուրջ 10,000 կին 23 թվականին հետազոտվել է եւ հարյուրավոր կանայք ճիշտ պահին ախտորոշվել են, ստացել բուժում, փրկվել եւ պահպանել իրենց կյանքի որակը։ Նշեմ, որ սկրինինգային ծրագրերի պետական պատվերի շրջանակներում բուժման շնորհիվ է, որ 21 թվականի համեմատ 22 թվականին կյանքում առաջին անգամ ախտորոշված չարորակ նորագոյացությունների դեպքերն աճել էին 6.6%-ով, իսկ մահացության դեպքերը նվազել 3.4%-ով։ Այս դինամիկան շարունակվել է նաև 23 թվականի ընթացքում, նախորդ տարվա համեմատ կյանքում առաջին անգամ ախտորոշված դեպքեր աճել են ևս 2.3%-ով, իսկ մահացությունը նվազել է 1%-ով։ Սա մեր կարևորագույն ձեռքբերումներից է, որ կյանքում առաջին անգամ հայտնաբերման դեպքերը գնալով աճեն, իսկ մահացությունը նվազի։ Սրտանոթային հիվանդությունների բժշկական օգնության եւ սպասարկման շուրջ 42,000 ծառայություն է մատուցվել, ինչը 7%-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Ընդլայնվել է գլխուղեկի կատվածի ծրագիրը։ Ներդրվել է աորտայի շերտազատման անևրիզմայի վիրահատական բուժման նոր ծրագիրը։ Տասնակ կյանքեր են փրկվել ի շնորհիվ այս ծրագրի։ Արյան շրջանառության համակարգի հիվանդացությունը, որը մեր երկրի մահացության առումով առաջին տեղն է գրավում, 2022 թվականի
թվականին նվազել է 14.1%-ով նախորդ տարվա համեմատ, իսկ 2023 թվականին ևս նվազել է 12%-ով։ Ավելացել է օրգանների փոխպատվաստան ծառայությունների թիվը, կատարվել է 60-ից ավել վիրահատություններ։ Դեղերի հասանելիության ընդլայնման ուղղությամբ 23 թվականի պետական բյուջեի հաշվին կենտրոնացված կարգով ձեռք բերվող դեղերի ցանկը ավելացել է մոտ 100-ով։ Ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակումներ ունեցող կամ երրորդ խմբի հաշմանդամ անձի կարգավիճակով 110 000 շահառուներ, նախկին 50% զեղչի փոխարեն, ԱԱՊ օղակից դեղերը ստացել են ամբողջությամբ պետության հաշվին 100% փոխհատուցմամբ։ Վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի 1 տարեկան երեխաների պատվաստումներում ամբողջական ընդգրկվածությունը կազմել է 92%, որը 22 թվականին համեմատ 90 է կազմել, այսինքն 2%-ով ավելացում ունենք։ Իրականացվել են կարմերուկի տեղային բռնկումների կանխարգելման միջոցառումներ, որոնք հնարավորինս կանխել են հիվանդացության տարածումը։ Միավ ձիահի, տուբերկուլոզի և մալարիայի դեմ պայքարի շրջանակներում հեպատիտ C-ի, սիֆիլիսի հայտնաբերման նպատակով իրականացվել է շուտ 24 000 հետազոտություն և դրանից հետո հայտնաբերված դեպքերի բուժումը և հիվանդության տարածման կանխարգելման ողջ միջոցառումների շրջանակը իրականացվել է պետության հոգացությամբ։ Ընդլայնվել է վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաներից օգտվելու իրավունք ունեցող շահառուների ցանկը, կատարվել է 5441 շահառուի համար ախտորոշում, բուժում, արդյունքում գրանցվել է 736 հղիություն, ծնվել է 159 երեխա։ Նշեմ, որ այս տարվա առաջին եռամսակի ընթացքում մենք արդեն 100-ից ավելի ծնված բալիկներ ունենք։ Նշեմ, որ 2023 թվականին ծնվել է 35854 երեխա, 22-ի 35649-ի համեմատ, աճը կազմել է 205։ Հիվանդությունների կանխարգելման, վաղ հայտնաբերման և քրոնիկ վիճակների կառավարման մասով չափազանց կարևոր է ԱԱՊ բարեփոխումները պոլիկլինիկաների և ամբուլատորիաների, որոնք ուղված են թե ենթակառուցվածքներին, թե որակի բարձրացման և բուժաշխատողների աշխատանքի գնահատման նոր սկզբունքների փոփոխությանը։ Պետք է ասեմ, որ 23 թվականին ներդրվել է բոնուսային համակարգ, ամբողջությամբ վերանայվել են ցուցանիշները և դրանց դիմաց փոխհատուցման վճարների չափերը։ Եվ ընդհանուր առմամբ 1.1 միլիարդ դրամ ավելացում է իրականացվել աշխատավարձային ֆոնդին, որը միջին մեկ բուժաշխատողի միջին աշխատավարձը 33%-ով բարձրացվել է սրա արդյունքում։ Փաստացի, և քանի որ մեր ֆինանսավորման սկզբունքը խրախուսում է աշխատանքը և կատարված իրականացված ուրեմն հետազոտություններն ու բուժումները, մեզ մոտ ԱԱՊ այցելությունների թիվը նախորդ տարվա 5.3 միլիոնից 23 թվականին կազմել է 6 միլիոն։ Մենք շարունակելու ենք այս օղակում վերազինման և մասնագիտական կատարելագործման աշխատանքները, քանի որ հենց այս օղակն է ապահովելու կայուն և մարդակենտրոն համակարգ։ Առողջապահական ծառայությունների հասանելիության մասով մեզ համար ֆինանսական մատչելիությունից բացի կարևոր է մարդու բնակության վայրին մոտ ֆիզիկական մատչելիության ապահովումը և այդ ծառայությունների արդիականացումը որակի ապահովումը։ 23 թվականին ավարտվել, շարունակվել և մեկնարկել են տասնյակից ավել բժշկական կենտրոնների կառուցման վերակառուցման ծրագրեր։ Մարտունու և Վայոց ձորի բժշկական կենտրոնները այսօր մատուցում են արդի ծառայություններ մարզի բնակչությանը, և նրանք ստիպված չեն գալու Երևան հավելյալ անհարմարություններ և ծախսեր կրելով։ Մեկնարկել են Վանաձորի բժշկական կենտրոնի ինֆեկցիոն ծառայության նոր մասնաշենքի, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի Արարատի և Արմավիրի մասնաճյուղերի, Արտաշատի ԲԿ-ի պոլիկլինիկական մասնաճյուղի վերակառուցման աշխատանքները։ Շարունակվել են ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի, հոգեկան առողջության կենտրոնի, Սիսյանի, Թալինի, Ծաղկահովիտի, Չարենցավանի, Մասիսի, Եղվարդի, Տաշիրի, Աշտարակի բժշկական կենտրոնների շինարարական աշխատանքները։ Նշեմ, որ ընթանում են 19 ամբուլատորիաների և 9 պոլիկլինիկաների կառուցման և վերակառուցման նախագծման աշխատանքները, ևս 20 ամբուլատորիաների կառուցման և վերանորոգման նախագծման աշխատանքները այս տարի կմեկնարկեն։
Voraki apahovman masov veranayvel e bzhushkakan kentronneri litsenzavorman gortsentatsa khstatsvel en pahanchnere darnalov parberakan sharunakvel en tsarayutyunneri tvaynatsman gortsentatsa stegtsvel e etikayi hanznajogov mshakvel yev entumvel e 232 gortselakark voronk vor hamapatasxanumen 374 akhtoroshman kodin. Իհարկե, արդի եւ որակյալ առողջապահական ծառայությունների հասանելիությունը մեր կարևորագույն նպատակն է։ Բայց մենք հասկանում ենք, որ իրապես առողջ, ֆիզիկապես եւ հոգեպես ամուր հասարակություն ունենալու համար մենք նախ պետք է փոխենք վերաբերմունքը մեր առողջության նկատմամբ, դիտարկելով այն որպես թանկարժեք ռեսուրս, որը անվերջ վերականգնվող չէ եւ առաջին հերթին մեր պատասխանատվությունն է հոգ տանել մեր մասին, որտեգրել առողջ ապրելակերպ, հեռու մնալ վրասակար սովորություններից, ֆիզիկապես ակտիվ լինել, իսկ պետության դերն է տալ դրա հնարավորությունը, ինչը մենք շարունակելու ենք անել։ Նշեմ, որ առողջ ապրելակերպի խթանման ուղղությամբ շարունակվել են 10 մարզերում համայնքային ձևաչափով իրականացվող առողջ կենսակերպ սերմանող վարքագծային փոփոխություններ բերող արշավները։ Առողջ եւ ակտիվ ծերացման գաղափարը խթանելու, մեծահասակ բնակչության առողջ ապրելակերպի մասին իրազեկելու եւ ֆիզիկական ակտիվությունը խրախուսելու նպատակով Երևանում ստեղծվել են առողջ ծերացման խմբակներ, որոնք մեծ ոգևորություն են առաջացրել մեր ավակ սերնդի մոտ։ Եվ այս մոդելը կիրառվել է նաև մարզերում եւ այն բոլոր ենթակառուցվածքները, որոնք որ կառուցվում են դպրոցներում եւ մարզադահլիճներում, շարունակելու են ծառայել նաև համայնքային ողջ բնակչությանը։ Մենք շարունակելու ենք կառավարության ծրագրով նախանշված բարեփոխումները, որոնց մեջ ամենակարևորը թերևս ապահովագրությունն է։ Նախորդ տարի ընդունվեց հայեցակարգը, որի հիման վրա մշակվել է մոդելը, իրականացվել են հաշվարկները եւ առաջիկայում օրենսդրական փաթեթը կներկայացնենք նաև ձեզ։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, առողջ եղեք, գնահատենք եւ պահպանենք մեր եւ մեր հարազատների առողջությունը։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։